Այսօր հունիսի 5-ն է, երեկոյան Լոս Անջելեսում, Երևանում արդեն Հայաստանում հունիսի 6 առավոտը եւ քանի որ մեր հաղորդաշարը հաղորդումը կոչվում է իրավունք եւ պահանջատիրություն, ես քիչ առաջ ավարտվեց մեր նաեւ Բևեռի աջակիցների ժողովը բոլորի անունից ուզում եմ շնորհավորել մեր Բևեռի խորհրդի անդամ Modus Vivendi կենտրոնի ղեկավար դիվանագետ Արա Պապյանին, որովհետև այսօր Արա Պապյանը հենց հաղորդման շարի հետ էլ որոշակիորեն կապված, որովհետև իրավունք ու պահանջատիրություն ասել եւ չհիշել Արա Պապյանի ահռելի բարի բուն իմաստով ջանքերը, պարոն Պապյանին մաղթենք առողջություն եւ այդ իր ջանքերի բազմապատկում, որ այդ ջանքերի նպատակադրումը Վեսոնյան Հայաստանի իրագործումը բոլորս գնանք միասին շնորհավորանք այսօր մեր հաղորդմանը մասնակցում է նաև պարոն Խաչիկ Պողոսյանը, խնդրեմ պարոն Պողոսյան նախ մաղթանք Արա Պապյանին։ Ես շնորհավորում եմ պարոն Պապյան եւ ես ուզում եմ որ բոլորս մեծ ուշադրություն դարձնենք պարոն Պապյանին ոչ միայն իր արտաբերած մտքերին, ոչ միայն իր որպես իրավագետի պատմաբանի, նվիրյալի, հայրենասերի, անձնամոռաց հայ մարդու, որ իր ընտանիքից, զավակներից, կնոջից օրերով, ամիսներով կտրվում է եւ աշխարհով մեկ պատդվում է այս հայոց պահանջատիրության իրավունքների պաշտպանության հարցով Արա Պապյանը մեր ապագայի ինքը այսօր մեր այսօրվա հերոսն է ազգային, բայց այդ կոչման ինքը կարժանանա ապագայում, երբ որ կգան իշխանության իր աշխատանքը գնահատողները, ոչ թե ռուս-թուրքական ռեժիմի ծառաները, որովհետև նրանց դեմ է աշխատում հենց պարոն Պապյանը, իսկ մենք աջակցում ենք պարոն Պապյանին։ Ես մի առիթով պարոն Պապյանին նաև քանի որ ինքն էլ լուսավ բանել մեր Վիլչյան իրավարար վճռի հետ կապված չէ, պահել էին թաքուն դրված էր, որից իշխանությունը այդ մասին չէր խոսում եւ պարոն Պապյանն է առաջ անգամ բարձրաձայնել Հայաստանում։ Ես մի առիթով, չգիտեմ քանի տարի առաջ էր, երբ որ շնորհավորեցի պարոն Պապյանի ծննդյան օրը, ես իրեն համեմատեցի Մար Աբբաս Կատինայի հետ, ով գնացել էր հայոց արքայի հրահանգով Պարսից արքունիք եւ Հայաստանի վերաբերվող փաստաթղթեր էր բերել, որը հիմք դարձավ մեր մեծն խորենացու թարգմանություններով մեր պատմությունը հանեցինք ոտքի։ Իսկ պարոն Պապյանը մեր իրավունքն է այդ նույն ձևի հանել եւ իրավունքի տեր դարձրել մեզ։ Շնորհավորում եմ պարոն Պապյան։ Եվ հենց այդ դրա իհարկե շնորհավորանքներ եւ դրա էլեմենտներից մեկն էլ այս մեր հաղորդաշարն է հենց իրավունք եւ պահանջատիրություն։ Այո։ Մինչև բուն հայաստանյան իրականությանը հայկական թեմաներին անցնելը մենք քանի որ գտնվում ենք Միացյալ Նահանգներում երկու խոսքով անդրադառնանք երկու կարևոր իրադարձությունների, երևի ես միանգամից երկուսն էլ ասեմ եւ պարոն Պողոսյանը խնդրեմ արձագանքել, որից հետո գնանք այնտեղ, որտեղ մեր ուշքնումիկն է մշտապես Հայաստան։ Հələ Միացյալ Նահանգներում արդեն քանի օրինապուր զարգացումներ են գնում գործող նախագահի եւ նրա ջերմեռանդ աջակից Իլոն Մասկի միջև, որտեղ փաստորեն արդեն բանը հասել է դիվանբաշուն, ասենց ասեմ, որ Իլոն Մասկը աշխարհի մեծ ամենահարուստ փաստորեն սա ինչի համար եմ սա մատնանշում, փաստորեն աշխարհի ամենահզոր երկրի ղեկավարի եւ աշխարհի ամենահարուստ մարդու միջև կոնֆլիկտ է հասունանում եւ սա բնական է ամբողջ աշխարհի վրա ազդելու է իր բանով։ Պատճառը հետեւյալն է, որ նախագահի կողմից առաջարկվել է մի հատ օրինագիծ, որի անունը շատ այսպես բնորոշ է նախագահի ոճին, ուրեմն կոչվում է One Big Beautiful Bill, այսինքն եկեք թարգմանեմ, մի մեծ գեղեցիկ օրենք կոչվում է այդպես, որը փաստորեն ինչն է կոնֆլիկտի պատճառը ըստ էության, որ այդ օրինագծով սահմանափակվում է, այսինքն քչացվում է պետական աջակցությունը Տեսլայի եւ այսինքն այն բիզնեսներին, որտեղ աշխարհի ամենահարուստ մարդն է այսպես տիրապետում եւ երկրորդ կարևոր
Այս թա պաստորն արդեն հասել է նրան, որ Իլոն Մասկը պահանջում է նախագահի հրաժարականը եւ ինչ որ ինտրիգների մասին է խոսում, մարդկանց անուններ է տալիս, սա էլ է շատ ջուր կքաշի, ուղղակի ինձ նախնական կարծիք եւ երկրորդը ռուս-ուկրաինական հակամարտության մեջ կարծես բեկումնային իրավիճակը, երբ որ ուկրաինացիներին թույլ տրվեց հարվածը արդեն սահմանափակումները հարվածելու չարիքի կայսրությանը հանվեց եւ այսօր ես արդեն կադրեր կային, որ փաստորեն ռուսները իրանց դրոնները պաշտպանում են ինչ որ վրան կալոս անվադողեր տնելու, այսինքն ողբերգություն է 17-րդ դարը ռազմական բանի մեջ։ Այս երկուսին խնդրեմ կարճ անդրադարձ եւ անցնենք Հայաստան։ Դե գիտեք Ես մի արդյունք չէ, ասում եմ մավրնիր գործն արես, մավրին պետք է արդեն հեռանա, պետք է հեռանա։ Դե օգտագործվեց այդ խառնակ վիճակում պետք էր մի մարդ, ով ոչ կայուն կեցվածք ուներ, իսկապես Թրամփի իշխանության գալը ես պատահական չեմ համարում, խորհրդային պետությունը լավ էլ գիտեր ով է գալի իշխանության, եւ նա իր համար սցենար ուներ, թե ինքը իրեն ոնց պետք է դրսևորի եւ այդ դրսևորմամբ խորհրդային պետության իշխանությունը ամերիկյան ինչ հարցեր է լուծելու համաշխարհային, մարդ այդ հարցերը լուծեց եւ ասեմ Պուտինին մի երկու անգամ, այսինքն ամերիկան ուղիղ չէր կարող Պուտինին այսպես աջակցող առաջարկություններ անել, պետք էր մեկը, որ ասենք ոչ, ասենք խառը իրավիճակում, ասենք ոչ adekvat նույնիսկ կարող եմ ինձ թույլ տալ ասել, արտահայտություններ անել Ռուսաստանի օգտին, բայց Ամերիկան մնար նորից իր դիրքերում, որ Ռուսաստանը չարիքի կայսրություն է, պետք է փլուզվի։ Եվ այնինչ պահանջվում էր արվում է, հիմա արդեն Թրամփի դերակատարումը կնվազի, որովհետև ինքը իր գործը արեց համապատասխան իրավիճակում։ Եվ վերջ։ Շուտ չէ, տենց Չէ, ես չեմ ասում, որ ինքը պետք է նախագահ չլինի, չէ։ Ինքը արդեն իրեն կպահեն շրջանակների մեջ, ասենք, մարդություն անելուց այս սահմանը չանցնես, այն սահմանը չանցնես, այս չեմ ասում նրան պաշտոնազուրկ կանեն, բայց եկեք իրադարձությունից առաջ չընկնենք, ով գիտի, մարդ կարող քնի վեր կենա, մի բան անի, որ նկատողություններ ստանան։ Իսկ ինչ վերաբերում է Ռուսաստանին, դե ինչքան ես 3 տարի է Ռուսաստանին գլխեն գցում, որ տղա քարապեշը թափի, արի մեր բանը, արի համագործակցենք։ Բայց չեն անում, դրա համար էլ բանից անցնում է եւ աշխարհի դեմ պայքարելու Ամերիկան չի կարող ամբողջ աշխարհի դեմ պայքարի, էլ ու մնաց Ռուսաստանը պայքարի։ Պես որ Այսինքն կարող ենք ասել, որ Միացյալ Նահանգների տեղի ունեցող փոփոխությունները, որ իհարկե ազդեցիկ քաղաքական ուղղվածության նկատի, բայց հիմքում կա պետություն, ամուր կանգնած պետություն, որ դա ոչ Պուտինյան Ռուսաստանն է, ոչ մյուս ավտորիտար ռեժիմները, որ մարդու կամքից են կանում, ճիշտ եմ հասկանում։ Իհարկե։ Դուք մի արդյունք ասացիք, չէ, որ ամերիկյան նախագահ ով էր Օբամային, չէ, որ ասել էին դուք ինչ կասեք, նախագահն ինչ է Ամերիկայի, ասում են շատ լավ։ Հա, չէ, ասում են ես դարձա նախագահ, հետո հասկացա, որ նախագահն ոչ մի դերակատարություն չունի։ Նախագահն ինչ էր, ասում են ինչ learning tool-եր, ասեց, որ փաստորեն նախագահ դառնալուց հետո հասկացա, որ նախագահն ոչ մի բան է այս համակարգի մեջ եւ կա դրա համար էս պետությունը հզոր է իր արժեքներով եւ դա իր դերը կատարելու է։ Գնանք Հայաստան անցած հաղորդը մեր հյուրը անցած հաղորդմանը իրավապաշտպան Նինա Կարապետյանցն էր եւ ես հիշում եմ խոսակցության ընթացքում ինքը խորհուրդ տվեց բոլորին այսպես չանդրադառնալ այն ապօրինի կարգով պետական հիմնարկներում գտնվող արտաքինից կնոջ կերպարով մեկին, որը բյուջեն անգամ մեկը ասում է զուգընկերուի, մեկը, բայց փաստորեն այդ օրը հենց այդ պահին ոնց որ սկսվել էր այս թիրախային հարձակումները պոստերի ձևով, լփրիկ անջորնի բառապաշարով,
վարչապետի աթոռը զբաղեցնողի կողմից եւ այդ իր այլ զուգընկերոջ, որից եմ ասում ապօրինի կերպով Հայաստանի պետական գույքը չարաշահող, օգտագործող, կրպող, ծախսող կենտանու հետ, որը իրեն կոչում է կրթությունը նորաձևա տխմար բառակապակցությամբ եւ դա մարդկան պետական չի, դուք պետական չինովնիկ եք եղել եւ այսօր պետական չինովնիկներին ստիպում, պարտադրում, ուղղորդում են հանդիպումների գնալ մատենադարանում, այլ կրթական հաստատություններում, գիտական հաստատություններում, որտեղ լուրջ մարդկանց պաշտոնյաների նաև են սերունդ կրթող մանկավարժներին, չգիտեմ, պաշտոնյաներին, որ այդ մարդկանց բացատրում են, որ կրթությունը նորաձև է եւ պլյուս այս տեղատարափը հոգևորի, եկեղեցու եւ այստեղ շատ կարեւոր է դիսկուսիոն մի շատ կարեւոր բան կա, որտեղ մարդիկ ասում են դե հայերում են կամ գրում են ճիշտ են անում, այնի երեխա ունի, էսի կուսակրոն չի, վեապար չի, էսա եւ ըստ իս չգիտեմ, եթե սխալ եմ ուղղել, ըստ էության սա հարված է ոչ թե կոնկրետ անձի վեհապար կոչեցյալին կամ այսին այդ քերակնոջ հետ ինչ որ բաներ անող ինչ որ կուսակրոն պաշտոնյաների, այլ հարված է ուղիղ հայի արժեքային համակարգին։ Սա ոնց որ էս նստեց եկավ հիմել էս գործը, էս էջն է բացում։ Ինչն է նպատակը ես ինչա ուզում անի ես կենտանին եւ իր զուգընկերուին։ Ես միշտ մնում եմ այն կարծիքին, որ ինքը ոչ մի բան չի կարող կազմակերպել կամ ցանկանալ, ինքը ուղղակի դրածո է թշնամու կողմից եւ ինքը կեղծիքի կայսրությունների, դա լինի ռուսական եւ թուրքական կայսրությունների, որոնք մասնագիտացել են սուտը տեղադրելով, սուտը կրկնելով դարձնել իրականություն, իրենք ավելի շատ կենտրոնացել են կեղծիքը զենք դարձնելու մասնագիտացած են այդ process-ին, քան զենք արտադրելու արդեն իսկ։ Եվ ինքը իսկապես թշնամու հրահանգ է կատարում եւ ժամանակին ամեն գործ փուլային է, ես համոզված եմ, որ արդեն Նիկոլի Սեղանին դրված է հաջորդ արտահայտության տեքստը, ասենք վաղը ինչ պետք է ասի կամ վաղը չեմ մյուս օրը ինչ պետք է ասի։ Նույնիսկ ես համոզված եմ իրենք գիտեք ինչու է մեր եկեղեցին խոցելի դարձել, այսինքն եկեղեցու սպասավորը, որովհետև եկեղեցին էլ է մնացել ռեժիմի, այսինքն ռուսական ռեժիմի հսկողության տակ, ծառայել է նրանց։ Այսինքն երբ որ պետության իշխանությունը վերնախավը այդ ռեժիմին ծառայելով այնպես չէ որ Նիկոլը խոցելի չի, Ռոբերտը խոցելի չի, Սերժիկը խոցելի չի, նրանք բոլորը խոցելի են։ Եվ եկեղեցին էլ ծառայելով Կրեմլին իրեն էլ է այսպես հովանավորություն է տրենը ցուցաբերել եւ եկեղեցին էլ է որոշակի ազատություններ է դրսեւորել եւ այդ նույն ազատություն տվող Կրեմլը իր հատուկ ծառայության միջոցով այդ բարձրաստիճան հոգեվորականների ազատ շարժու ձևը նկարել է որպես կոմպրոմատ պահել է եւ որ հարկ լինի արդեն որ պետությունը դե մենք Ռուսաստանի համար դաշնակից չենք որովհետեւ այդ մարդիկ երբեք մեզ պետություն չեն համարել մենք իրենց սեփականությունն ենք ըստ իրենց եւ առուտուրի առարգա են եղել։ Հիմա եթե պետք է մեզ իրենք առուտուրի առարգա դարձնեն, պետք է արժե համակարգներ փչացնեն, ոչ միայն պետության տարածքները վերցնեն, տան սրան նրան, բայց કે բարոյապես հոգեբանորեն մեր արժեքները, մեր հավատքներ չէ վնասեն։ Եվ դրա համար իրենք նախորոք հող են պատրաստել եկեղեցիական, բարձրաստիճան եկեղեցիականների համար։ Նրանք էլ ազատ կարող է Մոսկվա գնան, չգիտեմ, որտեղ գնան հյուրանոցում եսի մինչեր օրինակ բարձրաստիճան հոգեվորականանի, այդ KGB կոչվածն էլ, ասենք, նկարի եւ ես պայ չասի 5 տարի հետո, 10 տարի հետո, ասի այ էս է ձեր եկեղեցին, երբ որ հարվածելու պահը գա։ Սա է տեղի ունեցել։ Դրա համար է հիմա ջրի երես անել։ Եվ սա նաեւ ինչին է հաջորդել։ Մեր պետությունը հայ ժողովուրդը ավելի շուտ, տեսեք աշխարհում համամարտկային արժեքներ կրող ասենք
այսինչ պետությունը առաջին տեղում է այսինչ հարցում։ Ասենք Ամերիկան Միացյալ Նահանգները թիվ 1 տնտեսությունը ունի, թիվ 1 բանակն ունի, չէ՞, հա, տեզերքի թիվ առաջատարն է, թիվ 1 տեզերք ուսումնասիրողն է, հա։ Այսինչը թիվ 1 այսինչն է, մատների վրա կարելի է համարել համամարտկային արժեքները ստեղծած ժողովուրդներ, որոնք կամ պետություններ, որոնք թիվ 1-ն են, մենք էլ ենք այդ այս երկու պետությունների մեջ մենք թիվ 1 ենք քրիստոնեություն ընդունելու մեջ։ Հասկանում եք, մենք առաջին համարն ենք։ Սա մի ճյուղ է, ասենք աշխարհում ասենք կա գերտերություններ կան, որ տնտեսապես, չգիտեմ, հզոր պետություններ են, բայց թիվ 1-ը չեն, բայց տասնապատիկ, հազարապատիկ մեզանից հզոր են։ Բայց այս համամարտկային արժեքը քրիստոնեությունը որպես տարածված կրոն, այստեղ մենք համար 1-ն ենք, եւ սա խանգարում է մեր թշնամիներին։ Իսկ լինել թիվ 1-ը դա հարգանք է, չէ՞ առաջացնում, եւ քրիստոնյա աշխարհը մեզ այդ հարցով էլ է աջակցում։ Եվ այսօրվա ամերիկյան իշխանությունները, երբ որ խիստ արդեն քրիստոնեական արժեքներով առաջնորդ, օրինակ Թրամփի նախորդ կառավարությունը այսքան քրիստոնեական արժեքներով չէր առաջնորդվում կամ չէր բարձրաձայնում կամ ցույց չէր տալիս, այսօրվա կառավարությունը ցույց է տալիս։ Այդ կառավարության կառավարության ներկայացուցիչն է նաև Միացյալ Նահանգների դեսպանը Երևանում, որը ջերմագին հարաբերություններ է պահպանում այս իշխանության հետ, իշխանազավթի հետ ավելի շուտ։ Դա ոնց հասկանանք։ Հիմա տեսեք, նա դիվանագետ է, չէ՞, հոգևորական չէ։ Հիմա եթե այդ մարդիկ Վրաստանում փորձեցին իշխանապողություն անել եւ հասկացան դեռ Ռուսաստանը ի վիճակի է այնտեղ պահել, իրենք ստիպված սրանց պահում են։ Այսինքն եթե փոխեն, չփոխեն, ուղղակի մտահոգություն արտահայտեն, չէ, եթե քրիստոնեական արժեքներից են խոսում, ոնց կարող է մի երկրում, որը աշխարհում առաջինն է ընդունել քրիստոնեությունը, ընդ որում ասեմ, ես միշտ անձնապես խուսափել եմ դա շեշտելուց, որովհետեւ եւ վերջու հայկական քաղաքակրթության 5 կողն է ասենց նշмарվող 5000 տարվա մեջ, այդ 1007-ը նույնիսկ կարճ ժամանակ։ Իհարկե, հա։ Բայց ամեն դեպքում աշխարհում առաջին ընդունող պետական կրոն ընդունող ազգին կամ պետության կամ երկրին ինչ որ իշխանազավթ վրընդված անգրագետ կիսագրագետ տեղին մամուլի մի խեղկատակ կոչվում է չուլանոց, չուլան եւ այլն, կոնե մտահոգություն կարող են, չէ՞, երկրորդ հիմա տեսեք, ես ես հասկացա։ Ուրեմն ինքը ամերիկյան ծեր վերանշած պաշտոնյան դեսպան ոչ երկրի ներքին գործերի միջամտությունա, որ ասենք դիվանագիտություն, տեսեք ասեմ, ինքը կաթոլիկ եկեղեցու հավատացյալ է, չէ՞։ Կաթոլիկ քրիստոնեական, sense ասենք։ Ինքը չի կարող խառնվել, հիմա եթե այս երկրի ղեկավարը դնում է մեր հոգևոր դες դրա համար ասի չխառնվելով հանդես ամենադեպս չի խառնվում եթե Ամերիկա առաջին եկեղեցու չուլանոց ընդ որում չէ դե ինքը իրեն է վիրավոր այսինքն Հայաստանի համար մեկ իշխանավորը վիրավորում է Հայաստանի արժեքը քրիստոնեական արժեքները հա հիմա այ հենց մեր խնդիրը դա է պարոն Կուրազյան որ մենք աշխարհի համայն աշխարհի քրիստոնյաներին հասկացնենք որ հայկական առաքելական եկեղեցին իհարկե դա մեր պետական եկեղեցին է, մեր պետական կրոնն է, բայց նաև համամարտկային արժեք է։ Իրենից են կարելի ասել ծնվել մնացածը։ Այ երբ որ մենք դարձնենք բոլորինը ոչ թե մտնենք այդ խաղի մեջ, մենք հիմա ես գտնում եմ որ խնդիր ունենք, որ դա հենց նույն Ամերիկայի դեսպանին, Ֆրանսիայի քրիստոնյա բոլոր գերտերությունների դեսպաններին պետություններին տեղեկացնենք, որ մեր թշնամին մտել են ներս։ Ես նույնիսկ ասեի, ասի առանց չափազանցության, նույնիսկ պարկեշտ եւ այսպես կրոնական հարգանքի տեսանկյունից բոլոր ոչ քրիստոնեական եկեղեցիները, թենց մուսուլմանական, բուդդայական, չգիտեմ, հինդուիզմի բոլոր եկեղեցիների մոտ երկրի ղեկավարի կողմից տվյալ երկրում տիրող այսպես տարածված կրոնի նկատմամբ եկեղեցու տաճարի նկատմամբ դա լինի մզկիթ, չգիտեմ, սինագոգ, ինչ ուզում է լինի, ասել չուլանանա, սա համաշխարհային երևույթ է,
Այսինքն նույնիսկ ոչ եկան Ներողություն, քրիստոնեական, չէ, դա նման դեպքեր, կրոնական խնդիր ասա։ չէ, բացի դա, եթե դու նման արտահայտություն ես անում, ուրեմն դու պետք է կրոնը փոխես։ Երբ ենք մենք քրիստոնեություն ընդունել, այդ երբ որ եկան քրիստոնեությունը պարտադրեցին մեզ, չէ, 301 թվին, չէ։ Ինչ այդ նույն բանը արեցին մեր հեթանոս հավատքի դեմ, չէ։ Մինչև որս էլ քրիստոնյաները ինչ վատ բան ասես կպցնում են, չէ, մեր հեթանոս աստվածներին, չէ, արվում է։ Այսինքն սրանից 1740 տարի առաջ այս նույն բանը արվել է ու տեղի է ունեցել կրոնափոխություն։ Եթե հիմա Հայաստանի իշխանությունը նման վարքագիծ է ցուցաբերում, այսինքն հողին է հավասարեցնում հավատքը, ուրեմն ինքը նոր հավատքի բերելու ցանկություն ունի կամ հանրարարություն է ստացել։ Հասկացանք, չէ՞ սա, թե չէ ինքը դրա տակից դուրս գալ չէր կարող։ Ինքը երբ որ նման արտահայտություն է անում, ինքը պետք է հասկանա իր դեմ դուրս է գալու մի ամբողջ ժողովուրդ։ Ժողովրդի դեմ ո՞նց է առնելու թշնամիներով։ Ուրեմն մենք պետք է պատրաստ լինենք, հասկանանք, որ այս արտահայտությունը պատահաբար չի արվել, սա տանում են նման բան ասում են, երբ որ վերջել այդ կրոնի հետ չենք ուզում առաջվել, դա շատ վատն է, դրեցինք մի կողմ գրում ենք հաջորդ կրոնին, ասենք իսլամ օրինակ։ Կարող է Բաքուն ու Անկարան իրեն պարտադրեն ասեն Դա Կովկասի մուսուլմանների ղեկավարն էր, չէ՞, այս անասունի այդ արտահայտություններից, անասնական արտահայտություններից, լպրշություններից առաջ Կովկասի մուսուլմանների ղեկավարն էր, այդ Փաշազադե, իրա հորոքորդ տղեն է, էլ որ տեղ, հա, նույնիսկ այդտեղ անալոգիա, դա հետաքրքիր բան ասցի, եկեղեցին Կրեմլին ենթարկվելով հայ առաքելական եկեղեցին ըստ իս խայտառակությունն ա, որ մինչև հիմի ունի 2 թևեր, նույն հենց Լոս Անջելեսում եւ ամբողջ աշխարհում ունի Կիլիկյան եւ Էջմիածնական թեմեր, սա կատաստրոֆա է, սովետական պերիոդում գուցե մի ձև հասկանալի էր, բայց ունենալ անկախ պետություն եւ 30 քանի տարի հետո այսինքն ոչ մի դավանաբանական, գաղափարաբանական ոչ մի տարբերություն չունենալով հանդերձ, երկու տերտեր ունենք, ասես կոպիտ ասած, հա, ամեն քաղաքում, ամեն բան, օտարներին մեկ-մեկ ես դժվարացել եմ բացատրել, ասում են ի՞նչն է, ուսմունքի տարբերությունն է, այնի բողոքակ ասում ես, չէ, տարբեր եւ այլն։ Ասեցիք ենթարկվելով Կրեմլին։ Հա, ինգեր Կարեգինը, ասենք ենթարկվում է Կրեմլին, այնտեղ Էջմիածնում, հոկտեմբեր ընդ որում Կարեգին այդ վեհապար կոչված անձնավորությունը հոկտեմբերի 27-ին է եկել իշխանության, շատ սիմվոլիկ։ Պատահական չի, ոչ մի բան պատահական չի։ Հեչ պատահական չի։ Ինչևէ, դա լավ ենթարկվում էր Կրեմլին եւ այլն, բայց չէ որ կա այսքան աշխարհասփյուռ թեմեր, ասենք սրանք էլ են, ասենք Բրբանկի եկեղեցու առաջնորդը կամ չգիտեմ Նյու Յորքի Սուրբ Վարդան կամ այլ եկեղեցիներ, դրանք էլ են ենթարկվում Կրեմլին։ Երբ որ Վազգեն առաջին վեհապարը մահացավ, հոգին լուսավորի, որպես մարդ, հարգանքներս մեր Վազգեն առաջինի, անկախ այն բանից իր անցած ճանապարհով ինքը անհրաժեշտ պահի կարևոր քայլեր է արել մեր պետության համար։ Երբ որ մահացավ, ով եկավ հայոց կաթողիկոս, հիշում եք։ Գարեգին Անչեր։ Այո, այնտեղ Որին նշանակեց Լևոն Անտեր-Պետրոսյանը։ Այո, ինքը Կիլիկիո թեմի առաջնորդն է։ Այսինքն մեր կաթողիկոսը ինչ որտեղ մի քայլ առաջ է մեր Կիլիկիո կաթողիկոսությունից, հասկացանք, չէ՞։ Այսինքն կարելի ասել ինչ որ կերպ սա կապված է նրա հետ կամ կախված է նրա հետ։ Եվ դուք ինչ եք զարմանում, ամբողջ թուրքահայերին ռուսամետ էին։ Ինչ եք զարմանում։ Այդ նույն Կիլիկիո կաթողիկ եկեղեցու հավատացյալ ժողովուրդը ռուսահապատակ էին։ Ինչու՞։ Որովհետև դաշնակցությունն է այդ մարդկանց գործով զբաղվել։ Էին թե Հիմա չեմ կարող ասել բոլորը, հիմա չեմ կարող ասել, բայց ճնշող մեծամասնությունը։ Ես որ նոր մտել եմ Ամերիկա, որ առաջ անգամ 3 տարի առաջ ասեցի Ռուսաստան մեր թշնամին է, մարդիկ ինձ գժիտեղ էին դրել։ Ասում են դու քաղաքականությամբ ես զբաղվում։
Չեմ պատկերացնում։ Դեռ իսկ հիմա այդ մարդիկ են պնդում, որ Ռուսաստան ճշտամի է։ Բայց այդ մարդիկ պնդում են։ Այո, կան մարդիկ, որ պնդում են արդեն։ Այն մարդիկ, ովքեր ինձ լուրջ չեն վերաբերում։ Նույնիսկ։ Սա է իրականությունը։ Այդ եկեղեցիներն իրար հետ կապված են։ Այդ 100% իրար հետ կապված են, անկախ որևիցե քայլ նա մեկը մյուսից չի անում։ Եվ ես ձեզ ասեմ, տեսեք, եկեղեցուն հարվածելուց հետո Աստված մի արած է իրենց հաջողվի, չնայած ժողովուրդը լուրջ անելիք ունի, ով թիրախ է, այն եկեղեցու են սպասավորը, ով թիրախ է, ինքը շատ արագ պետք է իր հարաջան հանի եկեղեցու դուրս գա։ Կարծում ես ունակ են։ Ժողովուրդը ասեք դες մեկը ելնում ասում է, էդի քիթը խոտում է մեր գործերի մեջ, հետո ասում է լրագրող են մյուս Սրբազանին ասում է, Սրբազան իհարկե մեծ վերապահումով եմ ասում է, սենց ինչ է արել, ասում է ձեր իր գործն է, երեխա ունի, չունի այդ կաս բանը, այսինքն անլեր եկեղեցու եւ այդ եպիսկոպոսների ժողովի, որը խղճուկ բանը արձագանքը, որ կարելի է մի բառով ասած սենց է, մեզ հանգիստ թողեք էլի։ Հենց յան տվեք։ Դուք եկաք իմ ասացին։ Այսինքն, այս խաղը, այս եկեղեցու արժեզրկելու բեմականացումը, որտեղ որ կազմակերպվել է, երկուսին էլ հրահանգ է իջեցվել։ Հանուն երկուսն էլ ենթարկվում են նույն գլխին, ասում է սա քննադատի դու չդիմադրես, որ արժեզրկումը ընթացք ստանա։ Դուք մի զարմացեք։ Ինչ եք զարմանում։ Եթե դրան Կրեմլը, եթե սրան ասում է սկսի, դրան էլ ասում է լռի։ Քոչյանը Ռոբերտի հասցեին չեն խոսում խորհրդարանում։ Ինչ է անում Քոչյանը Ռոբերտը։ Ոչ մի բան։ Կամ ինչու՞ չեն Քոչյանը Ռոբերտին տանում բանտ։ Լավ, նույն բանն է։ Նույնը եկեղեցի կառավարություն հարաբերությունն է։ Այս թնջուկի մեջ ժողովուրդը անելիք ունի։ Այո, ժողովուրդը։ Տեսեք, դիրքորոշումները մի հատ որ իմի բերեմ, սենց է։ Այդ տխմար ցինիկ լկտի այդ բառապաշարի, կեղտոտ բառապաշարի ամբողջ թիրախը եկավ նրան հասավ, որ այսօր այդ ազգային ժողովի ղեկավարի աթոռը զբաղեցնած բանը, նախկին չկայացած պորնո աստղը, ասում է, որ Սահմանադրություն պետք է փոխենք, եկեղեցու դերը փոխենք եւ այլն, այսինքն այն ինչ որ Իլհամ Ալիևն է ասում, այն խեղկատակը հարբեցող Թերքամոլագար ասում է, որ բանը պետք է պետություն դեր ունենա կաթողիկոսի նշանակման գործում, ասում են այդտեղ։ Չնայած միշտ էլ դեր ունեցել է այդ Գարեգին առաջինին էլ Լևոն Անդրեաս Պետրոսյանը նշանակեց հոկտեմբերի 27-ին սրա կալնել հայտնի է թե ով եւ ինչ միջոցներով եւ եկեղեցին ասում է մենք մեզ մի կպեք էլի մենք սենց լավ է 1700 տարի բան ենք անում յոլա են գնում սրաները իշխան բան եւ կա ժողովուրդը որը շվարած մոլորված եւ բաժանված մեկը կաթողիկոս պաշտոնյայինը Ինգեր Գարեգինին պաշտպանում, մեկը թեմա Գարեգինին, մեկը մի Սրբազան ասում է մեր հետ գործ չունեք, ձեր իր գործերը խաղոնի չունի, որն է այս թնջուկի հանգուցալուծումը, ըստ ձեզ ոնց կլինի։ Ուրեմն ժողովուրդը իրոք լուրջ անելիք ունի, ես ձեզ ասեմ սրա մտա, եթե սահմանադրությամբ, եթե ընդունվել է օրենք, որ հայ առաքելական եկեղեցին է պետական մեր կրոնը, այսինքն լուսավորչական կրոնը մեր պետական կրոնը, այլ չկա պետական կրոն, պետությունը անջատ է եկեղեցուց, նախ սա է հակասահմանադրական, բայց սահմանադրության մեջ կա, որ հայ առաքելական եկեղեցին ունի առանձնաշնորհյալ տեղ։ Այսինքն, սահմանադրական նորմա սա։ Ահա, թեկուզ նորմա, բայց ֆիքսված է, չէ՞, որ սա է մերը։ Ահա։ Հիմա եթե դա հանում է, դա Երուսաղեմում էլ է տենց, Տիրոջ գերեզմանն էլ է։ Հասկացանք, բայց երբ որ այդ նորմը հանում են, ցանկություն կա հանելու, այսինքն առաջնահերթությունը կորում է։ Եվ այնտեղ Հայաստանում բերում են 200-300 հազար ազերի եւ ասում են պետք է համապատասխան քանակի մսկիթներ բացվի եւ իրենք պետք է ազատ դավանեն այդ իսլամին եւ կարող է մի պահ էլ օրենք մտցնեն, ասեն գիտեք, այս պետությունը ոսոր իսլամիստները շատացել են,
հայերի մեջ էլ իսլամադավաններ կան, վերջ։ Կրոնական հավասարություն, Ուրիշ ոչ մի նպատակ չունի օրենքով հարվածել եկեղեցուն, ոչ միայն բարոյապես, այլ նաև օրենքով հարվածել այլ կրոններ, այն որ ես ասում եմ, եթե եկեղեցուն դաշան հարվածում են ուրեմն փոխելու կրոնը, փոխելու հավատը, փոխելու նպատակ կա, որը իրոք թուրքական ուրիշ ձև մեզ կուլ տալ չեն կարողանում, այս 600 տարի կուլ են տալի, չի ստացվում։ Պետք է դավանափոխ անեն։ Եվ հիմա այդ մասին չեն խոսում, բայց խոսելու են։ Այդ ծրագիրը ես համոզված եմ, քայլ առ քայլ, այդ Թուրքիան լավ դպրոց ունի դենց, գիտեք, մտնելու, քանդելու, դավանափոխ անելու։ Մենք ասում ենք Թուրքիայում 4 միլիոն մոտավորապես ծպտյալ հայ կա, հիմա էլ ասում են 17 միլիոն հայ կա ծպտյալ։ Հետո տեսեք քանի հայ են իրենք այս 100 տարվա մեջ դարձրել իսլամիստ։ Հասարակ հայ մարդը, շինական, գյուղացի, աշխարհի տարբեր Ավստրալիայում, ասենք, Սիդնեյում, Բրյանսկում, չգիտեմ, Փարիզում, Լոս Անջելեսում, ինչ անի այս բարագայում։ Տերտերները իրանց այսպես հավեսով, իրանց բիզնեսներով, այդ շաբաթ իրանց այդ հոլերում ինչ իվենտներ կան, քանի կնում կա բան, իրանց ռաշոտ անում են, որ հարսանիքից ինչքան փող է գալու բան, ամբողջ աշխարհում է։ Այսինքն ու հայ մարդը, հասարակ հայ մարդը ոնց ինչ անի այս բարագայում։ Կա ինչ որ ելք։ Իհարկե, լուծում։ Իհարկե կա։ Հիմա տեսեք, ասենք ինչ է ասում Հայաստանի իշխանությունը, ասում է, երկիրը գնում է կործանման, փորձում ենք փրկել մենք, բան, չէ, ասում է, երկիրը կործանվում է։ Հիմա էլ կասեն եկեղեցին կործանվում է։ Հասցեատեր չկա։ Ասենք մինչև Նիկոլ իշխանության գալը որևիցե մեկը չէր ասում, որ Հայաստանը կործանվում է, չէ՞։ Չէին ասում։ Հիմա Նիկոլն եկել է Հայաստանը կործանվում է, չեն ասում Նիկոլը Հայաստանը կործանում է։ Ասում են Հայաստանը կործանվում է, ժողովուրդ, գնում է անդունդը, ժողովուրդը մտածում է, թե դա ինքնահոսի է գնում եւ չկա այդ սուբյեկտը, որի կարելի է բռնել կամ պատժել, որ այդ բանը դընթացքը կասեցվի, հասկանում եք, չէ՞։ Այսինքն, եթե օդի մեջ ասում են եկեղեցին սենց կամ պետությունը սենց, մենք պետք է հստակ ուղղորդենք։ Ուրեմն, եկեղեցին քանդում է Նիկոլը, եկեղեցին քանդում է բանը, պետությունը քանդում է Նիկոլը, պետք է ասվի, ուղղորդվի, որ մարդը հասկանա, ոչ թե այդ ամերիկացիներն է քանդվում, այլ քանդող կա, որ մենք այդ քանդողի դեմ գործողություն անենք։ Քանի դեռ օդի մեջ ասում է պետությունը կանգնած է ոչնչացման կորստի եզրին։ Ասեք պետությունը ոչնչացման եզրին հասցրել է Նիկոլը եւ շարունակում է։ Հասցեատեր տվեք։ Եկեղեցին էլ նույնպես ենթարկվելով Կրեմլի ռեժիմին, ինքն էլ է հիմքեր դրել, դարձրել է խոցելի սպասավորներով եւ հարմար պահի ասում է ես պատրաստ եմ խոցեք ինձ, արժեզրկենք եկեղեցին։ Հիմա իրենք դրանով, ինչ է, տես, ադրբեջանցիները ասում են մենք առաջի քրիստոնյա պետությունը փաստորեն մենք ենք, Բարդուղոմեոսը մեր մոտ է։ Հա? Այդպես են ասում։ Եվ ընկեր Կարեգինը այդ առաջի տիտղոսը չհանեց եւ այդ առաջի համարի տիտղոսը, այդ համամարտկային արժեքի, որ մենք աշխարհում առաջինն ենք, քիչ ազգեր կան, էլի, դաժե նույնիսկ գերտերություններ, որ տարբեր առիթներով առաջի տեղ ոչ մի ձև չունեն, մենք ունենք։ Այդ մի տիտղոսը այն կողմից վերցնում են, մի կողմից էլ երբ որ դու արժեզրկում ես եկեղեցին, նա կարող է ասել, տեսնում եք, հարգելի քրիստոնյաներ, օրինակ Ադրբեջանը, Ալիևը, տեսնում եք քրիստոնեության հետ ոնց են վարվել, չուլանոց են սարքել, արժե ժողովրդին աջակցել, արժե փրկել, արժե պաշտպանել։ Ալիևը խնդիր ունի, որովհետև մենք որպես թիվ 1 քրիստոնյա պետություն մենք հարգանք ենք վայելում, մնացած աշխարհի գերտերությունների, ասենք, եթե առաջ խոշոր 7-նյակ էր, հիմա կարծեմ 9-նյակ է դարել, չէ, Հնդկաստանն ու Չինաստանն են միացել։ 3 պետությունն է, որ քրիստոնյա չէ, մնացած 6-ը, եվրոպական այդ քառյակը, Կանադա, Ամերիկա, Ավստրալիա, բոլորը քրիստոնյա պետություններ են։ Մեծամասամբ աշխարհի գերտերությունների ճնշող մեծամասնությունը քրիստոնյա պետություններ են։ Իսկ նրանք ի հարգանք հայ ժողովրդի Հայաստանի հանդեպ վերաբերմունք են ցույց տալի։ Հասարակ մի բան եվրոպական դիտորդների արկայությունը Հայաստանում։ Հասարակ մի բան։ Բայց եթե մենք դառնանք մի անինքնասեր, ասենք եկեղեցին չուլանոց դարձած ըստ ողորմելու,
ազգ մենք դադարենք այդ առաջի տեղի հորիզակ կընկնենք մեր շեփ։ Ասած ինչպես միշտ այսպես իրավիճակներում անձամբ փորձում եմ այն հետևելով Կարթա Նեժդե բանին, դեվիզին, Նեժդե նայեցի, Նեժդեն որպես այսպես ցեղակրոնության որոշակիորեն իբր քրիստոնեության հետ խնդիրներ իբր թե ունեցող եւ նորից ապշելու բան կար Նեժդեի մոտ։ Նեժդեն մի հետաքրքիր ուղերձ ունի, որ քննադատելով հայ եկեղեցուն ասում է, որ բառացի չէ, բայց ասում է դուք տնանքների եւ անանքների, այսինքն անուժների եւ այսպես դրանց հենարանն եք փնտրում փոխանակ ոգու ուժին զոր տակ։ Եվ Նեժդեն փաստորեն շատ երկար ժամանակ այդ մասին մտածել, որտեղ միշտ լինում է, չէ՞, հակաքրիստոնեական տենդենսի մեջ ասում են դե քրիստոնեությունը եկան, բանալին ջարդեցին, մեր ոգին կոտրեցին եւ այլն։ Քրիստոնեությունը, այսպես մաքուր հայերենով ասած, ни при чем։ Նույն քրիստոնեությունը ֆրանսիացիներին, գերմանացիներին, անգլիացիներին, չգիտեմ, դարձրեց աշխարհի հզորագույն աներ, իսկ հայ եկեղեցին իր ընդ որ բանով վերցրեց եւ հային սարքեց այսօրվա այս խեղճ ու թշվար, որ այդ խեղճ ու թշվարի վիճակում հենց նույն ընկեր Կարեգինն է, որ ծպտուն չի անում եւ անցած տարի հիշում եք Սարդարապատում այս խեղկատակները հայոց կայս ընկեր Կարեգինի մասին չեմ խոսում, հայոց կաթողիկոսի մուտքը Սարդարապատ մեր սիմվոլ, ամենամեծ սիմվոլի այսպես բանը հաղթանակի սիմվոլ արկելեցին եւ էլի ծպտուն չանեց այս։ Դա պայմանավորված է, պարոն Կուրաջյան, պայմանավորված է, եթե եւ Գարեգինը եւ Նիկոլը ծառայում են Պուտինին, դրանց հակադրությունը կազմակերպված է, ինչ ծպտում։ Ինչ էի ուզում ասեի, որ Նեժդեի մոտ մի հետաքրքիր այսպես եզրահանգում կա, որ ասում է, ընդ որում մի տենց մոտավորապես այդ երանգի մեջ բանել ունի Վազգեն առաջին կաթողիկոսը, որը սովետական են դժնդակ հասկանալի է որոշակի բան անցած անձեր, բայց Վազգեն առաջին մոտ էլ տենց մի միտք կա, որ ասում է քրիստոնեությունը ինձ պետք է հայ ազգից ծառայելու համար։ Վազգեն առաջին այսինքն ինքը կարևորում է ազգը։ Հա, այսինքն եւ Նեժդեի մոտ հետեւյալ միտքը կար, որը ես չգիտեմ ամենայնպես պետք է բոլոր լուրջ, առողջ մտածող մարդկանց ուղերձը լինի ընկեր Կարեգինին, մյուս սրբազան կոչեցյալներին կամ իրոք սրբազաններին, վարդապետներին եւ այլն, ընդ որում այդ չմոռանանք, որ Կոմիտասն ինքն էլ է վարդապետ եղել եւ այդ եկեղեցու բանն է։ Նեժդեի ուղերձը հետեւյալն է, ասում է հայ առաքելական եկեղեցու հավատամքը պետք է լինի ինքնապաշտպանությունը, ոչ թե եկեղեցու, այլ հայության ինքնապաշտպանությունը։ Այսա այն ուղերձն է, որ պետք է իմ կարծիքով ժողովրդի, մարդու, ամեն հասարակ հայի ստիպի դրդել այդ, այսինքն այդ կոնցեպտով առաջնորդվել։ Հիմիդ հետ ընկեր Կարեգինը կամ մյուս չգիտեմ ում հետ կենակցող կուսակրոն, ոչ կուսակրոն տերերը մեկը կտուժվի, մեկը չի տուժվի, այս թնջուկից, որը ստեղծել է այս կենտանին, դուրս գալու բանը Նեժդեի ուղերձն է, հավատամք, ինքնապաշտպանություն, այսինքն ինքնապաշտպանություն հայի արժեքների, հայկական պետականության եւ նաեւ հայ եկեղեցու։ Եթե այդ բարձրության վրա յուրաքանչյուրը կարողանան գտնվել, ոչ թե ասես ողորմելի բաներ անեն, թե մեր հետ գործ չունենակ, լրագրողին ասում է դու գործ չունես, ոչ գործել։ Մենք հասկանում ենք ձենը որտեղից է գալիս։ Եվ այդ ձեները, հա, մոտակայու ժամանակում հաստատ կգա, կլինի եւ ուղղորդումն է կլինի, բայց յուրաքանչյուր հայի կարծես թե պարտքը պետք է լինի դրդել եւ այդ ոչ թե պաշտպանել, չպաշտպանել, որտեղ մենք երբ որ պաշտպանում ենք ընկեր Կարեգինին կամ դեմ ենք ընկեր Կարեգինին, մենք դառնում ենք այս խաղի գործիքը, մենք պետք է հիմքում դնենք այդ արժեքը եւ կարծում եմ, որ բոլոր այն մտահոգ մարդիկ, ովքեր այդ մտահոգված են այս խնդրով, պետք է իրանց ձայնը բարձրացնեն, մենք ստեղ բարձրացնում ենք այդ ձայնը։ Այո, եւ կոնե այս մեր հնարավորության եւ ու ես ձայնի իրավունքի շրջանակում
ես կոչ եմ անում հայ հանրությանը, որ բոլորը գրեթե համացանցում կան, բոլորը մի մարդու պես կարճ նախադասություն։ Ես հայ եկեղեցու, ոչ թե կաթողիկոսի, ես մեր հավատի կողքին եմ, լավ, ես մեր եկեղեցու կողքին եմ, ես մեր հավատի կողքին եմ, թող համացանցը պայթի։ Այս սրանով կզգացվի քանի 100,000 մարդ կամ քանի միլիոն մարդ մնաց մեր հավատի։ Ես պատահաբար չասեցի, որ երբ որ հավատքի կամ եկեղեցու նման կարգի վերաբերմունք ենք ցույց տալի, ուրեմն փոխելու, հավատափոխ անելու, դավանափոխ անելու ծրագիր կա։ Էլի եմ ասում 301 թվին, երբ որ Արամազդի, Միհրի, Անահիտի, Վահագնի տաճարներն ավերում էին, քրիստոնեությունը վարկաբերգեցին, ինչ Անահիտի հասցեին, Ասլիկի հասցեին, ինչ լեկտի բաներ ասած, հորինում էին, ոգոնում էին, որ առիթ լինի ավերելու լավ բան ենք բերել, քրիստոնեություն ենք բերել։ Հիմա էլ 1700 տարի հետո եկել հասել ենք մի կետի, որ ձեռնից սեր ուզում են խլեն, որ վերջնականապես լավ թե վատ, հա, սկզբից քրիստոնեությունը ինչ ավերածություն արեց, բայց հետո մենք մեր մեջ ուժ գտանք քրիստոնեությունը դարձրեցինք մեր ազգայինը։ Ոչ թե մենք դարձանք բան այդ կրոնի ծառան, այլ կրոնը դարձավ մեր ազգայինը, որովհետև այդ մի շրջան մեր հեթանոս քրմերի զավակները, որոնք բռնի ուժով դարձել էին քրիստոնյաներ, Տիրան արքայի շնորհիվ նրանք մի պահ դարձան կաթողիկոս եւ շատ բան մեր այդ հեթանոս աստվածներից սովորույթներ եկավ մտավ քրիստոնեության մեջ եւ քրիստոնեությունը շաղախվեց, դարձավ մերը։ Ուզում ասեմ, մի քանի 100 տարվա մեջ քրիստոնեությունը դարձավ մեծ հոգեհարազատ, այսինքն մենք դարձրեցինք մերը, ոչ թե մենք ենթարկվեցինք իրեն, եւ այսօր դա արդեն մերն է, պետք է տեր կանգնել, ես կոչ եմ անում տեր կանգնել, որովհետեւ սա է միավորում մեզ։ Իմ կոչը սա է։ Ես էլ կոչ անեմ հետևելով ձեր այն հավատամքին Փարք Նեժդեին, Գարտալ Նեժդեի հաշվի առնելով օրվա թեմատիկան եւ խորհուրդը, Գարտալ Նեժդեի քրիստոնեության հետ կապված խոհերը, հայ եւ քրիստոնեություն եւ հայ եկեղեցին, փայլուն մտքեր կան, ուղղակի զարմանում ես, թե ինչպիսի հանճարեղ մարդու հետ գործ ունենք, զորավար մարդ եւ գեր մարդու հետ։ Չկա աշխարհում, իսկապես բարձենալու է, չկա, ոչ մի ազգ չի ծնել Նեժդե։ Ասում եմ, այսօր ինձ ուղղորդեց, հենց իր այդ բանը, որ ասում է եկեղեցու, այսօր եկեղեցուն է պետք է ուղղորդի Նեժդեի ասածը, հենց իրան ուղղորդա։ Պարոն Պողոսյան, որպես եզրափակիչ մաս, ես մի հատ հարց տամ, այսինքն ավելի շատ sense պատկերացում, հա, դուք ոնց որ խոսակցությունը տարակներ ան, որ ըստ էության հանձնարարություն կա, ես sense եմ հասկանում, եթե սխալվում եմ ուղղեք։ Այո, հենց այդպես է կա։ Որ այս ամբողջի նպատակը հավատափոխության կամ իսլամի տարածումն է Հայաստանում եւ այլն։ Այո։ Ընդ որում հայ նույնիսկ Երևանում այդ մզկիթի գոյությունը պարսկական քաղաքակրթության նկատմամբ հարգանքը մենք ունեցել ենք նախքանից կենտանիներ եւ դա փոխադարձաբար է, բոլորը գիտեն Իրանում եւ արաբական աշխարհում ինչ հարգի տեղ ունի հայկական եկեղեցին, այո, եւ տարբեր նույնիսկ հասնում է մինչեւ Մուհամեդի պատգամներ հայ վաճառականության, հայության արժեքներին համակարգի վերաբերյալ սովորել մասնագիտական բան է, բայց մի հատ իրավիճակ ես այսօր այդ թրկամոլագար կենտանին ուզում եմ ձեզ sense իրավիճակը բանանանք եւ ինչ կանեիք դուք ասենք մի հատ post ա գրում որ եթե ես թուրքի կոշիկ լեզող եմ եկեք իմ այդ հավաքներին իրա եւ իր ազուկ ընկերու հավաքներին եւ ես վստահ եմ որ ես ձեզ կբացատրեմ թե ես ով եմ մոտապես sense մի post ա գրում Եվ ուղիղ դրանի 4 ժամ հետ դուք ինչքան հասկանում եմ այդ բանը կողմնակից եք, չէ՞, այսինքն այն մոտեցման որ ինքը թուրքի կոշիկ լեզող է։ Հա թե չէ։ Դե խոշոր այշով, կոշիկը ֆիզիկապես լեզերու մասին։ Միանշանակ։ Հա։ Հիմի եւ մի հատ է post ա դնում դրան 4 ժամ հետո, որ այսինքն արդեն կառավարությունն է post դնում, որ հանգամանալի զրույց եղավ շնորհավորեցին միմյանց բան։ Ռեջեփ Թալիբ Էրդողանի հետ։ Հիմա դուք ասենք մարդը ասում է բոլոր այն մարդիկ ովքեր ինձ համարում են թուրքի կոշիկ լեզող
Եկեք ես բացատրեմ, որից հետո է։ Հիմի ինչ վատ բան ասում, արդյոք դեմոկրատ ժողովրդավար։ Հա, բայց հլմյակ Հիմի ասենք կան այնպես կրանտակեր լակուտներ կան, ասենք կարող է Էդի բդնեն ասում, տեսեք ինչ դեմոկրատը, բայց չեք գալիս, էլի ծուր եք։ Ես ուզում եմ գնամ։ Գնացեք, Երևություն։ ինչ կանեք։ Լավ, ես ուզում եմ գնամ։ Ինչ թույլ կտան բդնեմ մեր հավաքի։ Ասում է հələ գրանցվեք։ Շատ բան է ասում, ինքը իր սպասավորներին տանում են այնտեղ ցույց է տալիս կամավոր եկել են թույլ եմ տվել։ Ո՞ց կարող է ինձ թույլ տան, ես մտնեմ այնտեղ։ Նեուժելի մի հոգի չեն կարող գտնել, Ոչ, բացառում նրանք այն կարգի վախեցած են, որ թույլ չեն տա առանց իրենց հիմա իրանց բանով անց խոշորացով անցած մարդ չեն։ Այսինքն կգնայիք։ Մեծ սիրով, բայց իմ գնալու նպատակը ոչ թե գնալու է ես իրենից բան պատասխան ստանայի։ Իմ անելիքը ուրիշն է։ Իմ անելիքը ուրիշն է։ Այդ մասին այսպես բայց դրանք լավ գիտեն ում են տանելու։ Իրար հասկացան։ Լավ, սիրելի ժողովուրդ, այս խայտարակ թենջուկը, որ ստեղծել են այդ երկու կենտանիները, հուսանք շատ արագ կլուծվի, պարզապես յուրաքանչյուրը պետքա ցավոք սրտի եկեղեցին իրադերում չի, ցավոք սրտի եկեղեցին Սամվել Կարապետյանի խոսքերը հիշեցի, որ ասում էր հիվանդա եւ պետք է բուժենք եւ հայ առաքելակյանի եկեղեցին պետք է բուժվի եւ իր պատմական դերը կատարի, որպես շատ ժամանակ պետությանը փոխարինա, բայց երբեք պետության դերը չստանձնող օղակի։ Իհարկե։ Մենք ունենք հանրապետություն, որը հռչակվել է 18 թվին, այսօր բռնազավթված, բռնագրավված է թուրք ռուսական ուժերի կողմից եւ մեր բոլոր ջանքերը պետք է լինի Հայաստանի Հանրապետության ազատագրումը եւ այդ ազատագրված Հայաստանում մենք ունենանք եւ պատշաճ կաթողիկոս եւ պատշաճ իշխանություն եւ ամեն ինչ իր տեղը կլինի։ Այո։ Գեցե Հայաստանի Հանրապետությունը, որը կազատվի թրքա բոլշևիկ, այս մահաբեր, որ վաղն է գալու։ Եվ մի բան ասեմ, որքան թրքաբարոն փորձում է մեր արժեքները այսպես ոտնահարել, հենց հարվածում է, ես մի առիթով ասել եմ, այն արժեքների նույնիսկ որոնք մենք քիչ ենք օգտագործում, դրանց վրա փոշինել է թափում եւ նորից փայլում են, թող սա լինի նաեւ հակառակ էֆեկտով, ինչքան փորձի խոցի մենք այնքան ավելի արժևորենք եւ սիրենք։ Կարելի է նաեւ հակակայլ դա որպես որ շնորհակալություն։ Շնորհակալություն։